Բարի երեկո, հորիզոնը շարունակում է աշխատանք ուղիղ եթերում, լրացուցիչը ներկայացնենք նախամառոտ։ Ինչու են անհրաժեշտ սահմանադրական փոփոխությունները Նիկոլ Փաշինյանի ելույթը Գերմանիայի Ֆրիդրիխ Էբերտ հիմնադրամում։ Միակողմանի գործողություններով հնարավոր չէ Ղարաբաղյան հարցը լուծել Բեռլինում վարչապետը պատասխանել է ադրբեջանցի փորձագետների հարցերին։ Ճիրակի մարզում կներդրվի գյուղատնտեսության կամավորապահովագրություն, կառավարության սուբսիդավորմամբ կապահովագրվեն հացահատիկի ցանքերն ու խնձորի այգիները։ 50 ոստիկանի հսկողությամբ Գյումրիի քաղաքապետարանի պատասխանատուների ներկայությամբ հաջողվեց ավտոմաքսատան տարածքում տեղադրված ապորինի տաղավարներից հանել միայն մեկը։ Քաղաքապետարանի 2 ամիս հետազգված պահանջը մնում է ուժի մեջ։ Ժամերգություն նախատոնական և Խարույկի վարման ծես Գյումրիի կենտրոնական հրապարակում հայ առաքելական սուրբ եկեղեցին այսօր նշում է 300 առաջի տոնը։ Աշխատանքային այցով Բեռլինում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեկ այցելել է Ֆրիդրիխ Էբերտ հիմնադրամ, որտեղ հանդիպել է Գերմանիայի գիտական շրջանակների հետ։ Հիմնադրամի համանախագահ Կլարա Գևիցը շնորհակալություն է հայտնել վարչապետին այցի և փորձագիտական շրջանակներին Հայաստանում տեղի ունեցող փոփոխությունները ներկայացնելու պատրաստակամության համար։ Իր խոսքում վարչապետ Փաշինյանն անդրադարձել է Հայաստանում տնտեսությունում տեղի ունեցող դրական զարգացումներին տարբեր ուղղություններով կառավարության քաղաքականությանը, ինչպես նաև դատաիրավական բարեփոխումներին և համանդրության փոփոխությանը։ 2018 թվականի ապրիլի 9-ից ամբողջությամբ Հայաստանում ուժի մեջ է մտել այն համանդրությունը, որը մեզ պիտի մեզ հանգեցներ համանդրական դատանի այն նոր մոդելին, որի մասին ես իմ խոսքում ասացի։ Բայց այդ ապրիլի 9-ից ընդամենը 19 օր առաջ նախորդ խորհրդանական մեծամասնությունը իրականացրել է համանդրական դատանի նախագահի ընտրություններ 19 օր առաջ, և դա իրականացրել է մի նպատակով, որպեսզի համանդրական դատանի նախագահը իրենց կուսակցության անդամ պաշտոնավարի ոչ թե 6 տարի ժամկետով, ինչպես նախատեսված է հենց այս պահին ուժի մեջ գտնվող համանդրությունով, այլ պաշտոնավարի 18 տարի իհեճուկս Հայաստանի Հանրապետության գործող համանդրության։ Բարգավաճ Հայաստան Կուսակցության քաղաքական խորհուրդը հայտարարություն է տարածել 2020 թվականի ապրիլի 5-ին կայանալիք հանրակրվեին մասնակցության վերաբերյալ։ Հայտարարության մեջ մասնավորապես ասվում է. Կուսակցությունը կողմ է հանրակրվեի միջոցով ուղիղ ժողովրդավարության իրականացման գաղափարին, սակայն որևէ դեպքում չի կարող մասնակից լինել օրինականության տեսանկյունից վիճելի գործընթացներին։ Կուսակցության քաղաքական խորհրդի բոլոր անդամների, տարածքային կառույցների պատասխանատուների, պատգամավորների միաձայն որոշմամբ Բարգավաճ Հայաստան Կուսակցությունը չի մասնակցելու համանդրական փոփոխությունների հանրակրվեի անցկացման գործընթացին։ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը հայտարարություն է տարածել, որում ընդգծում է, որ ապրիլի 5-ին նշանակված հանրակրվեն հակասահմանադրական և հակաիրավական է, և Հանրապետական Կուսակցությունը որոշել է որևէ ձևով չմասնակցել համանդրության փոփոխության հանրակրվեի քարոզարշավին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը տեղեկացնում է, որ համանդրության փոփոխությունների նախագիծը հանրակրվեի դնելու մասին ազգային ժողովի որոշմանը դեմ կամ ձեռնպակ հվիարկած ազգային ժողովի պատգամավորների կողմից ոչ քարոշության կողմ ձևավորելու ժամկետը լրանում է 2020 թվականի փետրվարի 17-ին։ Սահմանված ժամկետում քարոշության կողմ չգրանցվելու դեպքում ոչ քարոշության կողմ կարող է ձևավորել առնվազն 50 քաղաքացիներից պահկացած խումբը։ Քաղաքացիների կողմից ոչ քարոշության կողմ գրանցելու դիմում կենտրոնական ընտրական հանձնաժողով կարող է ներկայացվել 2020 թվականի փետրվարի 18-ից։ Շանթ հեռուստարադիո ընկերությունը օրենքի պահանջով ներկայացնում է համանդրական փոփոխությունների հանրակրվեի քարոշության ժամանակահատվածում ԱՅՈ-ի և ՈՉ-ի քարոշության կողմերին տրամադրվող վճարովի եթերաժամանակի մասին տեղեկատվությունը։ Շանթ հեռուստաընկերությունը Շիրակի մարզում վճարովի եթերաժամանակի 1 րոպեի կին է սահմանում 12,000 դրամ, իսկ ռադիո Շանթի եթերում քարոշության 1 րոպեն 1,000 դրամ, ներառյալ ավելացված արժեքի հարկ։
Երկու ամիս սպասելուց հետո քաղաքապետարանն այսօր ձեռնարկել է Գյումրիի ավտոմաքսատան հարևանությամբ Ապուրինի տեղադրված տաղավարների տեղափոխումը։ Աշխատանքներն ավարտելու վճռականությամբ առավոտյան 11-ից քաղաքապետարանի աշխատակիցները տարածվում էին, իսկ կարգը պահպանելու համար ավելի քան 50 ոստիկաններ եկել։ Տնակ տաղավարների ապամոնտաժման գործողությունները երկու ամիս առաջ անավարտ մնացին կրպակատերերի Սարիբեկ և Աթաբեկ Զարգարյան եղբայրների առարկությունների պատճառով։ Ես մարդու բավական օրը դու ջին տարից են դարձի տաշկողը։ Ոչ, հողը չէ, համայկապատկան հող է։ Հա, դուրը համայկա տերից։ Մտել ես օրը սորը քչիրի։ Էս ինչ է սիրի ազ։ Մտել գաչ դուրը։ Բալատարը բալասարանի կաչ է դա։ Տաղավարների սեփականատերերի եւ Գյումրիի քաղաքապետի տեղակալ Հայկ Սուլթանյանի միջև վեճի առարկան տարածքներու տեղադրված կրպակները հանելու պահանջը։ Զարգարյան եղբայրները ինչպես երկու ամիս առաջ էլի հիշեցին, որ վեց եղբայրներով են տարածքը տասնյակ տարիներ բարեկարգել, այգի դարձրելու ավտոմաքսատան շինարարության ժամանակ ավելի քան 200 ծառեր են հատվել, որի դիմաց էլ քաղաքապետարանը իրենց հող է խոստացել։ Ճարդարապետը մեր Աշկանու Գասպարյան Հետո կար նկար, ինչպես։ Ինքը ասեց 1 հեկտար 1 հեկտար։ Լրիվ ինքը ներկա կա գեներալ ունի ստեղ, ներկայացուցիչը ստեղ, ներկա եղել շինպետը ստեղ, որը խոսք են տվել, որպեսզի 1 հեկտարը 1 հեկտար չէ, մենք կտամ են վերցրել 150 քառակուսի 6 ընտանիքով։ Ու բավարարված եք։ Դունես ընձի տվել։ Ես ինքեմ քսի դունես տվել տեղը։ Ես Ապուրինի չեմ տրել, հետ է 200 ծառը քցին կենքում։ Դիտի մեր ծառներն եղել, երեխա այսպես մեծ ծառեր եմ քարծում։ Էդի է 2 հեկտար, ճիշտ է։ Նկարները քաղաքապետ դու ես տարել 200 ծառ։ Ես։ Դու քաղաքապետ արի 1 հեկտար, տվել եք ժողովրդի, ճիշտ է թե չէ։ Էդ 200 ծառը տարվել ես։ Պատկաս չես կա։ Ես չգիտեմ։ Դու ես ասում եմ։ Դու դուզես կոսմոսի նկարը հանել, շինարարության ու հեղացար հաշվել, մետրով հաշվել, ով չխոպի։ Խոստումը բայց Զարգարյաններին եղել է բանավոր, որը հիմա դժվար ապացուցելի է, բայց կրպակները տեղադրել բանավոր խոստումը չի խանգարել։ Երկու ամիս առաջ քաղաքապետարանը եկա, որ տաղավարները ապամոնտաժի, հանդիպեց դիմադրության, իսկ այս ընթացքում տերերը հասցրին կառուցապատել, էլեկտրականություն անցկացնել ու մաքսատան աշխատանքի պիկ օրերին շահագործել, բայց քաղաքապետարանի պահանջը երկու ամիս անց գործողությունների փուլ է մտնում։ Քաղաքաշինական կոմիտեն մեզ գրություն է գրել, որ անհավաս ծեմ ժամկետներում ապամոնտաժել, որովհետև ուրեմն խանգարում է այստեղ ավտոկայանատի։ Ես իրենց գրությունն եմ ասում, Վիոլա Ջուրը գրություն է գրել, որ տակի ճրագիծի անցնում, ճրագծում եք, որ քաղաքի ճրագծի ապահովման անվտանգության հետ կապված խնդիրներ կա։ Գրել է քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմինը արձանագրություն մեզանից բացի, նաեւ մարսպեդանը, որ մենք քաղաքը ազատում ենք տնակներից, հիմա նոր տնակներ են տեղադրում։ Մեկ անգամ վարչական վարույթ է արդեն եղել, 8 կրպակից ամեն մեկի համար տուգանվել են 200 000 դրամով, հաջորդ տուգանքի կիրառումը փետրվարի 20-ին է, եթե տաղավարները չհանեն, բայց այս անգամ 2.5 միլիոն դրամով ամեն տաղավարի համար։ Տուգանվել նաև 2.5, ես դա չեմ ուզում։ Դե հիմա 2.5-ը, այդ 2.5-ը աննորմալ թիվ է, 2.5-ը 15 միլիոն դրամ, ավելի լավ է աջուրդո մարտիկ։ Հիմա իշտ հիմա ես էլ այդ կսեմ։ Հիմա 200 000 տուգանվել են, դիգահակին մեզ գումար է արդեն։ Հիմա մի ադեմ էլ դուք իրանց կրնակ այդ նախագծային երևույթը տաքսեք, որ սպեսա։ Մենք չենք կարող, հե, մենք օրենքով չենք կարող։ Պետք է աջուր լինի, օրենքով հողամասը, համակապատն աջուրով չի կարող։ Օրենքը թույլ չի տալիս, պետք է հողատարածք ազատ լինի, որ դու կարողանաս տաղաջուրջի շնել։ Ես մի մարդ եմ, մասնակցել եմ։ Կանջել են, ես մասնակցել եմ։ Ոնց եպ ինձ եկել է, ես մասնակցել եմ ու չեմ էլ ստորագրել, որովհետև ես գնացել եմ այդ վարույթին։ Ինձ տվել են 200 000-ի դուգանք։ Ես տվել եմ վարչակալականի դիմում։ Դիմում, բայց ես գնացել եմ այդ պատասխանը ստանալու, բայց ինձ ուրիշ անակնկալ եղավ։ Ավելի քան 4 ժամ սպասելուց հետո ստացվեց ավելի ճիշտ թույլ տվեցին կրպակներից մեկը հանել։ Համաձայնեցին, բայց ավտոամբարձիչը սկսեց չաշխատել։ Պատահականություն էր, թե հատուկ էր արված, այդպես էլ անհասկանալի մնաց։ Ուրիշ տեխնիկա բերեցին, տեղափոխություն ի վերջո եղավ, մնացածը հանելու գործն ավելի բարդացավ։ Որպեսի չվնասպի ձեր ձեռքով կապամոնտաժեք, ես ձեր գորը։ Չէ, ես չեմ ապամոնտաժել։
չէ, չի կանանալի, հանել պետք չէ հանել, այդ հարցերը կլուծենք։ Պարոն վարչապետի մոտ եմ գնում ես վաղը, կամ դիմում եմ հենց անմիջապես գնում եմ օգտակար։ Ես կերտամ այդ հարցը կլուծեմ։ Ես պայմանավորվում եմ, ես ոչ մի բան հանել չկա։ Հանելը բացառված է, ես չեմ հանում։ Քաղաքապետի տեղակալը հանձնարարեց աշխատանքները շարունակելու տարածքից հեռացավ։ Սեփականատերերի վեճը շարունակվեց ոստիկանության հետ։ Ոստիկանապետի ժամանակավոր պաշտոնակատար Վահրամ Ենգոյանը հրահանգեց տաղավարները հոսանքազրկել, բայց ելցանցի աշխատակիցներին կրպակներին մոտենալ տերերը չթողեցին, իսկ ոստիկանապետի պաշտոնակատարն էլ բերման ենթարկելը փոխարինեց բանակցելու տարբերակով, որին սեփականատերերի պահանջով միացավ քաղաքապետի տեղակալը։ Նա կես ժամ չանցած վերադարձավ տարածք, իսկ արդյունքը պարզվեց բոլորի սրտով էր։ Պայմանավորվեցինք, պարտավորվեցին տերերը մինչև հաջորդ կիրագյորը, ուրեմն իրենք տեղը ազատում են, ուրեմն մաքրում են ամբողջ տարածքը իրենց ուժերով, որպեսզի մենք ընդառաջ գնացինք իրենց։ Ես եղավ, որ վիճաբանություն չկա, հանգիստ շնորհքով խելացինք, համաձայնվանք, որ ապամոնտաժենք, որպեսզի չփչանա, եղավ որ ենք աջուրտին մասնակցենք։ Իսկ քաղաքային սեփականություն հանդիսացող տարածքների աճուրդ կհայտարարվի, եթե տաղավարները ամբողջությամբ ապամոնտաժված լինեն, որին մասնակցելու իրավունք կունենան տարածքով հետաքրքրված անձինք։ Աճուրդի պայմանն է, որ կառուցապատման թույլտվությունը լինելու է միայն ճարտարապետական նորմերին համապատասխան ու միայն քարաշեն կառույցների տեսքով։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Կառավարությունը 6 մարզերում ներդնում է պարտադիր գյուղատնտեսական ապահովագրության փորձնական ծրագիր, որով ապահովագրվում են հիմնականում Ծիրանի և Խաղողի այգիները։ Պարտադիր ապահովագրության ծրագրում Շիրակի մարզը չկա։ Փոխարեն առաջարկվում է կամավոր ապահովագրություն։ Կառավարությունն առաջարկում է Շիրակի մարզում գյուղատնտեսական ապահովագրություն 50% սուբսիդավորմամբ, այսինքն գյուղացին վճարելու է ապահովագրավճարի միայն կեսը։ Ապահովագրական ընկերությունների հետ համաձայնություն է ձեռք բերվել այն մասին, որ ապահովագրելու են հացահատիկից օրենի և կառուցանքերը և խնձորի այգիները։ Այժմ հստակեցվում են չափորոշիչները և ապահովագրավճարի չափը։ Մեծ չափերի կարկուտ, իսկ հետևանքում ցանքեր, որտեղ բերքահավաք չկատարվեց։ 2019-ի ամռանը վիճակն այսպիսին էր Շիրակի մարզի բոլոր գյուղերում. 9000 հեկտարից ավելի ցանքեր կարկուտից տուժեցին, որից 7000-ը միայն հացահատիկի դաշտերն էին։ Ունեցած հակակարգտայինները չեն բավականացնում մարզի ցանքերը պաշտպանելու համար։ Կատարած ծախսը չկորցնելու համար կառավարությունը Շիրակի մարզի գյուղացիական տնտեսություններին առաջարկում է կամավոր ապահովագրություն։ Ծրագիրը նախատեսված է ոչ բոլոր մշակաբույսերի համար և ոչ բոլոր բնական աղետներից տուժելու դեպքում։ Մեր մարզին վերաբերում է կարկտարություն և հրդե։ Այս երկու ուղություններով են ապահովագրելու։ Շիրակի մարզի համայնքները, ուրեմն, դասակարգված են 5 գոտիների, այսինքն բարձր գոտի դա 5-րդ գոտին է, ու աշնանական մինչև առաջի գոտի։ Ամեն մի գոտու, ուրեմն, մշակաբույսի ապահովագրական գումարը ունի իրեն չափը։ Առավել ռիսկային գոտում են ընդգրկվելու այն գյուղերը, որոնք վերջին տարիներին ավելի հաճախակի են տուժել կարկտահարություններից։ Ռիսկային գոտուց հեկախված նաև ապահովագրավճարների չափը և ապահովագրական սանդղակը։ Սանդղակ ասվածը ձևավորվում է այն ծախսի հաշվարկով, որը գյուղացին անում է 1 հեկտար ցանք կատարելու համար, այսինքն նախ հաշվարկում են ցանքի ինքնարժեքը, հետո որոշում ապահովագրավճարի չափը։ Հացահատիկի դեպքում 1 հեկտարի վրա կատարված ծախսը գնահատվելու է մինչև 300,000 դրամ, իսկ տարեկան ապահովագրավճարի վճարը 30 անգամ պակաս է, սա առայժմ մոտավոր հաշվարկներով։ Մոտավոր արժեքներ հիմա ես կնշեմ, ասենք ենթադրենք 1 հեկտար ցորենի դաշտի համար տարեկան ապահովագրությունը միջին սանդղակով կարժենա մոտավորապես 10,000 դրամի կարգի գումար, որի 50%-ը նշեցինք սուբսիդավորում է պետությունը, մյուս 50%-ը տալիս է գյուղացին։ Այս մասով նշենք նաև, որ ունենք մինիմալ շեմ, այսինքն գյուղացին կարող է ապահովագրել իր դաշտը, իր հողատարածքը այն դեպքում, երբ ապահովագրավճարը մինիմալը կհասնի իրավճարվելիք 10,000 դրամ։ Շիրակի մարզում կապահովագրվեն միայն ցորենի, գարու ցանքերը և խնձորի այգիները։ Շիրակում հացահատիկի ցանքերը ամենաշատն են, ու եթե գյուղացիներն ու ֆերմերները ցանկություն ունենան ապահովագրվել, հանրագումարում կստացվի, որ մարզի հողերի մեծ մասը կորուստներից ապահովագրված կլինի։
60-ից 70% ցանկերը կընդգրկվեն ապահովագրական, ուրեմն այս հատ ցանկում հեկտարների իմաստով։ Այսինքն, եթե մենք 60,000 հեկտար միջին ցանկ ունենք եւ դրա 40,000-ը մոտարապես հաշվում է որպես հացազգիներ, ծորեն եւ կարի, ընդ որում ասեմ, հացազգիների մյուս տեսակները հատիկ ընդգրկեն վարսակ, դրանք չեն ընդգրկում ցուցակում։ Հստակեցված է այն ընթացակարգը, որով կատարվելու է ապահովագրություն։ Կարգտահարության կամ հրդեհի դեպքում գյուղացին պետք է դիմի ապահովագրական ընկերությանը, որը վնասի չափը գնահատելու է մասնագիտական ուսումնասիրության արդյունքում։ Առայժմ հստակ չէ, թե ապահովագրական ընկերությունները իրենք են ունենալու մասնագետներ, թե պայմանագրային կարգով աշխատելու են լիցենզավորված մասնագետների հետ։ Հացահատիկի ցանկերի եւ այգիների դեպքում գնահատման կարգը տարբերվում է։ Եթե խոսքը վերաբերվում է այգիներին, մեր մասնագետները մոդենալու են երկու անգամ, առաջինը մոդենում են հենց պատարտ տեղի ունենալուց հետո, երկրորդ այցը տեղի կունենա բերքահավաքի ընթացքում, որբիսի մենք հասկանանք ու կարողանանք գնահատենք, թե ինչ կարգի վնաս է ունեցել տվյալ ֆերմերը։ Իսկ հացահատիկի հետ կապված մենք ընդամենը կունենանք մեկ այց։ Գյուղատնտեսության ապահովագրությունը առավել ևս Շիրակի մարզում միշտ համարվել է ռիսկային։ Հիմա էլ ռիսկը չի դվազել, բայց որոշում է կայացվել համակարգը ներդնելու մասին։ Սա պայմանավորված է կառավարության մոտեցմամբ։ Կարկուտից հետո փոխհատուցման փոխարեն գործադիրը որոշել է նույն գումարներով սուբսիդավորել գյուղատնտեսական ապահովագրությունը։ Ինչի հիմա, եթե ռիսկը չի նվազել, ուրեմն կառավարության որոշում կա, ըստ որի այն պրոդուկտները, որոնք ապահովագրման ենթակա են, եթե իրանք տարվա ընթացքում վնասվեն կամ կորստի ենթարկվեն կամ ինչ-որ բան, կառավարությունը որոշել է արդեն, եթե դրանք ապահովագրված չեն, այդ ֆերմերներին ու գյուղացիներին հատուցում չտա, քանի որ, ինչպես նշեցինք, ինքը արդեն 50% սուբսիդավորում է։ Կարգտահարության վնասները փոխհատուցելու համար տուժած ցանկերի վերահաշվարկ է կատարվել, պատճառը դժգոհություններն էին։ Շիրակի մարզում Կառնուտ գյուղի բնակիչները բարձրաձայնեցին այն մասին, որ իրենց գյուղում 160 հեկտար ցանկեր չեն ընդգրկվել ցուցակում։ Վերահաշվարկի արդյունքում մարզի 7 գյուղերից 260 հեկտարի փոխհատուցման հարց ներկայացվել է կառավարություն։ Լուսինե Հայրապետյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։ Այսօր Գյումրիի Վազգեն Սարգսյան փողոցում բախվել են Opel և Ford Mustang Magnish-ի ավտոմեքենաները, ինչի հետևանքով տուժել է Opel Magnish-ի ավտոմեքենայի 48-ամյա վարորդը և 17-ամյա ուղևորը։ 48-ամյա տուժածին տեղափոխել են Գյումրի բժշկական կենտրոն, իսկ անչափահաս ուղևորին մոր և մանկան հավասարակական հիվանդանոց։ Վարորդի վնասվածքները թեթև են եղել, առաջին բուժօգնություն ստանալուց հետո դուրս է գրվել։ Իսկ 17-ամյա ուղևորի մոտ ախտորոշվել են ստալճարթեր, սակայն ստացիոնար բուժման անհրաժեշտություն չի եղել։ Ըստ արտական վարկածի, Ford Mustang Magnish-ի ավտոմեքենան ընթացել է կենտրոնական Վազգեն Սարգսյան փողոցով, իսկ Opel Magnish-ի ավտոմեքենան դուրս է եկել երկրորդական փողոցից։ Իսկ թե ինչի պատճառով է տեղի ունեցել բախումը, բարձելու են ճանապարհային ոստիկանության հետաքննիչները։ Փետրվարի 14-ին Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին նշում է Տիարնընդ առաջի տոնը, որը խորհրդանշում է 40-օրական Մանուկ Հիսուսի ընծայումը տաճարին։ Տերունական տոնի սկզբը հաստարարվեց 3 երեկոյան։ Սուրբ 7 վերք եկեղեցում երեկոյան ժամերգությունից հետո տեղի է ունեցել նախատոնակ, կատարվել է անդաստանի արարողություն, օրնվել է աշխարհի 4 կողմերը, որից հետո կենտրոնական հրապարակում վարվել է տոնի խորհրդանիշխարուհիկը սիրո, հաջողության և երիտասարդների օրնության համար։ Տիարնընդ առաջի տոնը տիրոջն ընդառաջ գնալու հրավեր է բոլորին։ Ավանդության համաձայն ծննդաբերած կինն իր առուս ավագի 40-օրականը լրանալուն պես պետք է տանի տաճար ու Աստծո օրհնությունը ստանա, այնպես ինչպես Մարիամը 40-օրական Մանուկ Հիսուսին Աստծուն ընծայեց։ Տիարնընդ առաջի տոնակատարությունները սկսվում են փետրվարի 13-ի երեկոյան։ Եկեղեցական օրացույցով նորորը սկսվում է երեկոյան ժամերգությունից հետո։ Ժամերգությունից հետո եկեղեցական թափորը դուրս բերվեց Սուրբ Յոթվերք եկեղեցուց, ուղվեց դեպի կենտրոնական հրապարակ, որտեղ Շիրակի թեմի առաջնորդի ձեռամբ կատարվեց անդաստանի կարգ, օրհնվեց աշխարհի 4 կողմերը։ Ժողովրդական սովորույթի ուժով տոնակատարությանը մասնակցող հավատավոր մարդիկ նախորդ տարվա ծաղկազարդի օրհնված ճյուղերն էին իրենց հետ բերել՝ տիարնընդառաջի կրակին տալու ի նշան բերքառատության ու հաջողության։
տանջալ տարվանը բերում գծում ենք կրակի մեջ, խարույկի մեջ, որպեսի նորը տանենք, կարնան կալուստի խորուրդը ունի։ Հետո ժողովուրդը որոշ մասի, մոխիրիս տանում է իրենց տները, հատկապես հավ ունեցողը, լծում են հավի այդ բնի մեջ, որ ծվի այդ առատությունը շատ լինի։ Պես ենք իմացել, չիտենք, ճիշտ է սուտ է, բայց մեր տարերով եկած բան է, որ հինը հանձնել նորը ստանալ։ Ժողովրդական այս տոնի կարևոր բաղադրիչը խարույկն է, որը վառվում է եկեղեցուց բերված կրակով։ Տերնդեզի կրակը արևը հողին տալու իմաստ ունի։ Սրանով է ջերմանում սառած հողը։ Դրա համար ժողովրդական հավատալիք կա, որ երբ տերնդեզի կրակը գետնին է հասնում, բնությունը զարթնում է, իսկ այս կրակի վրայից թռնել յուրաքանչյուրի մոտ յուրովի խորհուրդ ունի։ Տերնդեզի կրակով շատ գուշակություններ կարող էին անել, օրինակ որոշում էին քամու ուղղությունը որ կողմ որ տարավ տերնդեզի ծուխը, ինչպիսի հաջողություններ կարող է սպասվել մարդկանց, կամ եթե օրինակ չամուսնացած աղջիկներ ունեին տանը, այդ տարի այդ աղջիկը բախտը բացվելու է թե չի բացվելու։ Ամուսնացած երիտասարդ ծուկերը եկեղեցու բակում պատարակի վերջում վառել են կրակ, կրակի վրայով թռել են, որպեսզի հիվանդությունները անցնեն և հաջող լինի, ասել են վերցրու իմ տեղնությունը տուրքո կարմ լույսը, ինչպես նաև ամենակարևորը, այդ կրակից էլ վառած մոմեր են տարել տուն, որպեսզի տանը հաջողություն լինի։ Ինքը հարսանեկան հարս ու փեսաների նվիրված բան է, ցես է եղել, երբ որ հարսը թռել է կրակի վրա ու փեշը վառվել է, խորհուրդ է եղել, որ ինքը պետք է այդ տարի հղիանա եւ երեխա ունենա, նաեւ կար խոսքեր, երբ որ չվեր կին է եղել, եթե փեշը վառելու, ուրեմն պետք է ինքը երեխա ունենար։ Տիարն ընդարաչի սեղանները հայկական ավանդական կերակուրներով են զարդարել, Անուշ Եղենով, Խեցախով ու Ընդեղենով, սեղանի անբաժան մասն է եղել կաղինը, որովի երիտասարդները կենտու զույգ են խաղացել։ Խաղի նման բան է, որ ասենք թե ով հաղթեց, մտածելակերպն է զարգացնում ավելի շատ, այդ ձևով էլի ուրախանում են, ուրախության շուն միջոց է։ Երիտասարդները երևի սպասում են Տիարնթ առաջի օրը, հենց այն օրվա, որ ստանան իրենց օրհնությունը որպես արդեն նորապսակ, դե արդեն թռնել կրակի վրայից եւ այլն թե ավելի շատ ըստ իսական ավանդույթի այդ կոված, բայց ամենակարևորը մեր հենց քրիստոնեական բարքն է, որովհետեւ ստանանք, ես ինքս նորապսակ լինելով այդ օրհնության եմ սպասում, ոչ թե թռնելուն եւ այլն երեք կրուկ վրալ կը եւը։ Աստված օրհնի բոլոր նորապսակներին, աղջիկ ջան, աշխարհի խաղաղություն լինի, որ միշտ էսպեսի ծեսերը կատարվեն։ Տիարն ընդառաջի նախատոնակն ուղղվեց ավանդական երկու պարով, որոնք հատուկ խորհուրդ ունեն։ Հրայրք ավանդական պարի ակումբը ներկայացրեց այն կատարումները, որոնք նախկինում պարել են մեր նախնիները Տիարն ընդառաջի տոնին։ Քանի որ ինքը տոնը ուրախ տոն է եղել, այսինքն մենք ծմերը ճանապարհ ենք դրել եւ կարունը պետք է մուտք գործի, այսինքն փետրվարը, որպես ծմերվա վերջին ամիս գնացել է եւ նոր կարուն է եկել, աշխատել են ուրախ զվարթ տոնական պարեր պարեն, որ տարին ուրախ զվարթ եւ տոնով լիկը լինի։ Հետաքրքիր ավանդական երկու պարով ժողովրդական խաղիկների ուղեկցությամբ մասնակիցները սպասեցին խարույկի կրակի իջնելուն, որից էլ մոմերը վառեցին, լույս ու մոխիր տարան իրենց տները բարորության ու պերկառատության համար։ Այսօր Տիարն ընդառաջի պատարակ է մատուցվել հայ առաքելական բոլոր եկեղեցիներում և կատարվել է նորապսակների օրհնության կարգ։ Էլիսա Ֆրանգուլյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։ Այսքան այժմին, իսկ քիչ անց մեր եթերում կլինի տեսանկյուն հաղորդաշարը, հյուրերն են քաղաքագետ Գագիկ Համբարյանը և իրավապաշտպան Վահագն Խաչատրյանը։